2015 թվականի սեպտեմբերի 27-ը համայն հայության կյանքում ամրագրվելու է որպես մյուռոնօրհնության արարողության տարեթիվ։ Եկեղեցական զարմանահրաշ այս արարողությունը պատմական հզոր հիմք ունի։ Հետաքրքիր և ուշագրավ են ինչպես մյուռոնօրհնության նախապատրաստության ողջ ընթացքը, այնպես էլ արարողության հետ կապված պատմական անցքերը։ Արդեն մեկ ամիս ամեն օր Տեր Զաքարիա վարդապետ Բաղումյանն իր ֆեսբուքյան էջը թարմացնում է մյուռոնօրհնության հետ կապված ուշագրավ տեղեկություններով, ակնարկներով։ Հայր Սուրբը այս կերպ հանրությանը հաղորդակից է դարձնում մյուռոնօրհնության արարողության նախապատրաստությանը պատմական էքսկուրս կատարում։ Մյուռոնօրհնությունը նաև կարևոր է յուրաքանչյուր հոգևորականի կյանքում, և ես ինքս որոշեցի իմ ներդրումն ունենալ այս ամենի մեջ և մի տեսակ վիրտուալ ճանապարհորդություն սկսել Ֆեյսբուք սոցիալական ցանցով, ամեն օր տեղադրելով որոշակի նյութ մյուռոնի և հարակից խնդիրների մասին։ Արդեն հասնում ենք շուրջ 20-րդին և ուրախությամբ պիտի նշեմ, որ մեծ արձագանք է գտել այս նյութերը, մարդիկ տարբեր հարցերով են դիմում և անգամ գիտեմ, որ երբ որ գիշերը տեղադրում եմ 12-ից հետո, որոշակի մարդիկ քնած չեն, սպասում են, որպեսզի կարդան նոր քնեն։ Հայ Սուրբի ֆեսբուքյան ակնարկներից մեկն էլ Սուրբ Գեղարդի մասին է։ Նիզակը, որով Հուկիանոս անունով հռոմեացի զինվորը խոցել է Հիսուսի կողը, մեր եկեղեցու մեծագույն սրբություններից մեկն է և դարերով պահվում է մայր տաճարի թանգարանում։ Վեհապար հայրապետը սրբալյուս մյուռոնն օրհնում է նաև աստվածամուխ Սուրբ Գեղարդով։ Համաքրիստոնեական այս սրբությունը հայոց աշխարհ է բերել Սուրբ Թադեոս առաքյալը։ Մենք իբրև հայ եկեղեցու զավակներ, իբրև Սուրբ Թադեոսի առաքյալի հաջորդներ և Գրիգոր Լուսավորչի զավակներ, մենք աներկբա հավատում ենք, որ այն Գեղարդը, որ գտնվում է Մարաթոր Սուրբ Էջ Միացնում, որով ամենայն հայոց կաթողիկոս ամեն անգամ օրհնում է սրբալյուս մյուռոնը, իրական Գեղարդն է։ Ինչու? Որովհետև բազմաթիվ հրաշագործություններ և բժշկումներ կան այս Գեղարդի հետ կապված։ Սուրբ Գեղարդի հրաշագործ զորության մասին բազմաթիվ տեղեկություններ են պահպանվել։ Դրանցից մեկի համաձայն 1765 թվականին Ալաշկերտի հովտում բռնկված ժանտախտի ժամանակ ժողովուրդը մի աղերսական նամակ է գրում կաթողիկոս Սիմեոն առաջին Երևանցուն, խնդրելով Սուրբ Գեղարդն ուղարկել իրենց պատուհասից ազատվելու համար։ Նույն պատճառով Սուրբ Գեղարդը մի քանի անգամ նաև Թիֆլիս է ուղարկվել։ Մեր նպատակն է ցույց տալ, որ այն բժշկումները, որոնք կատարվում էին առաքելական շրջանում Հիսուսի կողմից, առաքյալների կողմից, մեր երաների հայրերի կողմից, այդ բժշկումները և Աստծո զորությունը չի կորչել։ Աստված գործում է նաև այսօր մարդկանց միջոցով և նմանատիպ դեպքերը վերհանելով, ցույց տալով և արձանագրելով, նաև ցույց ենք տալիս, որ իսկապես Աստված գործում է, եթե մենք ունենք աներեր հավատ, եթե մենք իսկապես աներկբայորեն հավատում ենք, որ մեր հավատի շնորհիվ Աստված մեզ նաև կարող է բժշկություն և զորություն տալ։ 13-րդ դարում Սուրբ Գեղարդը փոքր հայքի կամրջաձորի վանքից բերվում է Այրիվանք և մինչև 18-րդ դարը պահվում այնտեղ։ Այս սրբության պատվին է վանքը վերանվանվել Գեղարդավանք։ Հետաքրքրական է, որ Գեղարդավանքում են պահվել նաև Նոյան տապանի մասունքը և Հավուց թարի փրկչական պատկերը։ 18-րդ դարում Սուրբ Գեղարդը տեղափոխվել է Սուրբ Էջմիածին, ուր և պահվում է ցայսօր։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։